միջև եւ արևը։ Այո, իսկ ձեր եւ Կորեն Գրիգորյանի միջև դեր ունեցած վեճի վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Որը վեճ չկա, դա այսպես մամուլից ոնց ազատման դիմի մասին կարծեցել։ Պարոն Գրիգորյանի հետ վեճի մասին։ Դուք ինչպես եք մեկնաբանում Տիգրան Ավինյանի փակ նիստի ժամանակ արված հայտարարությունները կապված Վարդան Ղուկասյանի հետ, քանի որ չնիեթե չլինեի Վարդան Ղուկասյանի ֆրակցիայի անդամները, ապա Տիգրան Ավինյանը ըստ էության չէր դառնա քաղաքապետ։ Արդյոք սա անշնորհակալություն, այսպես ասած անշնորհակալ քաղաքականություն չէ, որ վարում է Տիգրան Ավինյանը։ Չեմ կարող մեկնաբանել, չեմ ուզում մեկնաբանել, անկեղծ ասած չեմ լսել նույնիսկ ինչի մասին եք ասում։ Մտահոգություն չկա, որ Վարդան Ղուկասյանի եւ ավականում մյուս ընդդիմադին անդամները կբոյկոտեն, չեն մասնակցի եւ այդ պիսով կլուծարվի քաղաքապետ ավականին։ Ինչու՞։ Կոնսենսուսի եք եկել ընդդիմադիր անդամների հետ։ Ես էլ ես որպես քաղաքապետի տեղակալ տեսնում եմ եւ կարողության շենքից եմ դուրս գալիս։ Լավատ եմ բնականոն աշխատանքային պարտական ուսումներով եւ չեմ կարող պատասխանել ձեր հարցերին, բայց եթե ինձ հարցնում եք նաեւ որպես անձնական նման մտավախություն, չունեմ նման մտավախություն եւ բոլոր process-ներին կարող եք հետեւել առցանց ավականուն ուսերի ժամանակ եւ մեր քաղաքական ուժի այլ հարտարությունների ժամանակ եւ դրան հավելի լավ բան ես չունեմ։ Պանովացան շուրջ 200 միլիոն դրամ գումար է հատկացրել Երևանի քաղաքապետարանը, որպեսզի մայրաքաղաքի ձևավորումը, ամանորի ձևավորումը իրականացվի, այսինքն որպեսի հանեն, լվանա, տեղադրեն խաղալիքները, այս գումարը անիմաստ վատնում չեք համարում, որտեղ է պահվել խաղալիքները, որ դրանք լվանալու, մաքրելու համար այդքան հսկայական գումար է անհրաժեշտ եղել։ Անկեղծ ասած տեղյակ չեմ, որքան է այս տարվա գումարը արդեն հատկացվել եւ պետք է մի հատ այդ փաստաթղթերին նայել, բայց հիմնականում առաջին անգամ խոսքը դրա մասին նախորդ տարի, որովհետեւ նախորդ տարի առաջին անգամ Երևան քաղաքը ամանորը դիմավորեց նոր տեսքով, ես կարծում եմ բավականին լավ զարգացած ամանորյա շնչով։ Այստեղ Հանրապետության հրապարակի հարակից տարածքում տեղի ունեցան նաեւ մշակութային միջոցառումներ, գործում էր Christmas market։ Մենք հիշում ենք այդ ամենը, Պարոնովանցյան, մեզ հիմա է հետաքրքիր, ինչու են այդքան գումար հատկացրել։ Հիմա որպեսի մենք հասկանանք հիմա ինչու են հատկացրել, եւ ես վստահ չեմ, որ գումարը ճիշտ եք ասում, որովհետեւ եթե այդքան եմ ասում, կարծում եմ ցույցտար համապատասխանը դա էլ չի կարևոր։ Որպես ասեմ, փոքր քաղաքապետ ունես, դրանից տեղյակ չեք։ Ես անձամ այդ ոլորտը չեմ համակարգում, որպեսզի այդ թիվը անձամ ձեզ հնչեցնեմ եւ հիշեմ։ Բայց միևնույնը, նախորդ տարի, տեսեք, երբ մենք իրականացրեցինք այս ամանորյա մեր միջոցառումը, դրանից հետո եւ խնդրեմ, որպեսզի նաեւ լսեք, էլի պատմեմ։ Մենք լսում ենք, իհարկե։ Դրանից հետո տարբեր քաղաքացիներից այդ բնում մեծ օրինակ տեսեք տուրիստերի, հա, որոնք Երևան քաղաքից կտապեցին, որ քաղաքացիները դրական կերպով են ընկալել մեր քաղաքի ուղղը, նույնպես դրական են վերաբերվում ուրեմն այսպիսի երևանյան ամանորյա շուշին, եւ այս ծրագրերը նպաստեցին, որպեսզի նաեւ Երևանը նույնպես դառնա մեր տարածաշրջանում ամանորյա մշակութային միջոցառումների կենտրոն և քաշի դեպիից Արցախի ամբողջական հանձնումից այդքան զոհերից հետո պարոնովանցաներողություն, որ տեսեք, ես ձեզ ուզում եմ ասեմ, որ ցանկացած ոսաշրջիկ եւ գարեսը այստեղ, նույնիսկ եթե օրինակ որևէ խանութից բան է գնում, այդ ապրանքի մեջ պարունակում է ավելացված արժեքի 20%-ի չափով։ Այդ ավելացված արժեքի 20%-ը գնում է Հայաստանի հարավության բյուջե, և կարող է ծառայել տարբեր լավ դրական նպատակների համար։ Օրինակ, ձեր խոսքից ելնելով ենթադրում ենք, որ տոնածառի համար զբոսաշրջիկները գալիս են Հայաստան, բայց մենք նաև հայաստանցիների Արցախի կորստի այդքան զոհերի ֆոնին լսում ենք նաև մտահոգություններ, որ այդ ինչ սրտով են կրկին տոնածառ դնում, կրկին, այսպես ասած, նույնիսկ պատերազմից անմիջապես հետո այդ ամենը իրականացվեց, այդ ժամանակ նաև դուք փոխ քաղաքապետ էիք։ Այս ամենը որքանով է ներդաշնակ ձեր ներկայացրած
տոնական հանդիսությունների։ Դրան կարող եք պատասխանել ներողություն եւ որպես քաղաքապետ եւ որպես սուպակի քաղաքացի։ Շատ լավ, ես դրան պատասխանեմ եւ որպես քաղաքացի եւ որպես քաղաքապետ։ Տոնածառը հանրապետության հրապարակում նախ դեմ առաջ մենք դնում ենք մեր փոքրիկ երեխաների համար, որպեսզի իրենք կարողանան իրենց քաղաքում տեսնել այդ ամանորյա միջավայրը, տեսնեն զարդարված փողոցներ, լույսեր, լավ ժամանակ անցկացնեն իրենց ծնողների հետ, իրենց ընկերների հետ, տեսնենք ուրեմն ուրախ տրամադրություն եւ կարողանանք այդպես մենք նաեւ ամանորյա միջավայր ունենալ Երևան քաղաքում։ Իհարկե այն ինչ որ ասում եք բոլորիս ցավն է, բոլորիս ցավն է եւ այդ ամենը ինչ եղավ բոլորիս շատ ցաներ եւ խորը վշտով ենք տարել, բայց միևնույնը մենք պետք է կարողանանք շարունակել զարգացնել Երևան քաղաքը, մենք պետք է շարունակենք զարգացնել Հայաստանի Հանրապետությունը եւ ամանորյա այս միջոցառումները անբաժան մասն են կազմում մեր կյանքից։ Ես ձեզելի եմ ասում, այստեղ հարցը պետք է նաեւ այլ տեսանկյունից նայել, որովհետեւ ինչպես ես զբոսաշրջիկների մասով ներկայացեցի, ցանկացած զբոսաշրջիկ նաեւ իր հետ ակումուլացնում է ծախսեր, որոնք գնում են մեր Հայաստանի Հանրապետության բյուջե, եւ այստեղ Երևան քաղաքը նաեւ նպաստում է, որպեսզի Պարոնովացյան զարդարանքի համար կրկին պետք է կառավարության շենքի պատերը մեծ անցքեր բացվեն, կախվեն, ինչ է լինելու։ Ես նման տեխնիկական հարցերի մասով տեղյակ չեմ, կարող եք Երևանի քաղաքապետարան հարցում անել կամ համապատասխան ոլորտի համակարգողների հետ։ Անցած տարվա բացված անցքերը դեռևս փակված չեն, այն մասնաշենքի վրա խոշոր անցքեր կան բացված, եւ դիմում ենք Երևանի քաղաքապետարան, ասում են դա նախկինների բացած անցքերն են։ Եթե չես խաղում, նախորդ տարի իմ գործընկեր փող քաղաքապետը Մամլի Ասուլի Սարես մանրամասն խոսեց այդ թվում ձեր նշած խնդիրների մասին, կարծում եմ, որ բոլոր հարցերին պատասխաններ այնտեղ։ Ինչ տարբերություն նախկինների բացած անցքերն ու թե ոչ, եթե ճարտարապետական հուշակոթողը եւ ներկաների եւ ապագաների ինչ են կարող ասել։ Para y es arrancina.